Կորած ինքնաթիռի վերադարձը 37 տարի անց, 1985 թվականի հուլիսի 9-ին Վենեսուելայի օդանավակայանում վայրէջք կատարեց անհասկանալի ինքնաթիռը՝ Pan Am Flight 914։ Այն պետք է Նյու Յորքից թռիչք կատարեր Մայամի 1955 թվականին, սակայն անհետացավ օդում, առանց որևէ ազդանշանի։ 37 տարի անց, 1985-ին, այդ նույն ինքնաթիռը վայրէջք կատարեց Կարակասում, Վենեսուելա, անձնակազմը շփոթված էր, իսկ ուղորները վախեցած, նրանց համար դեռ 1955 թվականն էր։ Անձնակազմի խոսքերով, իրենք ընդամենը 3 ժամ էին եղել օդում, բայց իրական աշխարհում անցել էր 37 տարի։ Երբ օդանավակայանի աշխատակիցները փորձեցին կապ հաստատել, ինքնաթիռը կրկին թռավ ու անհետացավ, առանց հետքի։ Ի՞նչ էր սա, ժամանակի միջով ճամփորդություն, այլ իրականություն, թե անհայտ գիտական երույթ։ Մինչ օրս այս պատմությունը մնում է անբացատրելի։